Լույսը կյանք է, իսկ նրա բացակայության դեպքում կյանքը կանգ է առնում։ Նույնիսկ մի քանի րոպե էլեկտրաէներգիայի անջատումը մեծ խնդիրներ է առաջացնում։ Հանկարծակի անջատել են էլեկտրաէներգիան, ինչպես փոխել մեքենայի անիվը մթության մեջ, սովորական լապտերն այստեղ չի օգնի։ Ձեր խնդիրները կլուծի Champion լապտերը, զինվորական արտադրության յուրահատուկ տեխնոլոգիա, որն արդեն հասանելի է ամենքին։ Ուղղակի բացեք լապտերը եւ այն վառ լույսով կլուսավորի ձեր ամբողջ տարածքը, ձեր տան հյուրասենյակում, տուրիստական վրանում կամ լճապին։ Champion լապտերը պատրաստված է հատուկ էքստրեմալ իրավիճակների համար։ Իր կոմպակտ չափսերի համեմատ այն օժտված է երկայուն, աներևակայելի հուսալի եւ գերհզոր հատկություններով։ Համեմատեք Champion լապտերը յուրաքանչյուր այլ լապտերների հետ լույսի արտանետող դիոդներով։ Տարբերությունն ակնհայտ է։ Նորագույն լուսադիոդների շնորհիվ լուսավորությունը երկու անգամ ավելի պայծառ է, քան յուրաքանչյուր այլ լուսադիոդ։ Նրա հուսալիությունն ապացուցելու համար մենք լապտերը կփորձարկենք հատուկ էքստրեմալ իրավիճակում։ Չեմպիոնը շարունակեց վառ մնալ նույնիսկ բարձրությունից վայր ընկնելուց հետո։ Անխափան աշխատեց նաև կատարյալ սառեցման պայմաններում, ամառ թե ձմեռ, շոգին թե հորդառատ անձրևի ժամանակ։ Յուրաքանչյուր իրավիճակում Champion լապտերի հետ ձեր շրջապատը լուսավոր կլինի։ Հապանայեք, թե ինչ կկատարվի լապտերի հետ, եթե նրա կողքին գտնվող գազավորված ըմպելիքով տարային կրակեն օդաճնշային հզոր հրացանով։ Ընդամենը մի փոքրիկ քերծվածք։ Champion-ը մնաց անվնաս ու շարունակեց աշխատել։ Սովորական լապտերներն անհարմար են, հատկապես երբ ձեր երկու ձեռքերն էլ անհրաժեշտ են աշխատանքում։ Բացի այդ, մեծամասամբ դրանք քիչ շարաբղով են լուսարձակում։ Իսկ Champion լապտերը լուսարձակում է 360 աստիճան շարաբղով, իսկ հարթ մակերևույթի շնորհիվ ձեր երկու ձեռքերն էլ ազատ են մնում։ Մետաղական բռնակների օգնությամբ այն կարելի է օգտագործել որպես տեղաշարժվող լապտեր։ Վերնամասի փոքրիկ կախիչը թույլ կտա կախել Champion լապտերը ուր որ ձեզ հարմար է։ Հզոր մագնիսը թույլ կտա ամրացնել այն յուրաքանչյուր մետաղական մակերևույթի։ Բացեք լապտերն ու լուսավորեք ձեր շրջապատը 360 աստիճան շարաբղով։ Իսկ եթե շատ լուսավորություն ձեզ հարկավոր չէ, այն ամբողջովին մի բացեք, կարգավորեք լույսի աստիճանը ըստ ձեր հայեցողության։ Լապտերն աշխատում է 3 ԱԱ չափսի մարտկոցներով։ Այն ամենևին տեղ չի զբաղեցնի ձեր ուսապարկում։ Հեշտությամբ կտեղավորվի մեքենայի խցիկում և ուղղակի անփոխարինելի է յուրաքանչյուր ճանապարհային իրավիճակում։ Champion լապտերը կարող է ծառայել ձեզ ողջ կյանքի ընթացքում։ Ուղղակի բացեք լապտերն ու այն ամբողջովին ձեր շուրջը կլուսավորի պայծառ լույսով, ուր էլ լինեք։ Իր կոմպակտ չափսերի համեմատ այն օժտված է երկայուն, աներևակայելիորեն հուսալի ու գերհզոր հատկություններով։ Champion լապտեր, լուսավոր միջավայր ցանկացած իրավիճակում։ Դե ի՞նչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը։ Ուրեմն մի հապաղեք, պատվիրեք Champion լապտերը հենց հիմա։